kannen Horst, ihr Wort vor, ihr Volk Künstler vor. Amen. Anzahl Kirakin, ihr Gerätin, Anwanumer, Anaraki Kiraki, der wohnt seit Marte, Schat Kopit Hoskerov, Horizer Rassach, Anarkret, Hore, Sanovakan, et Metzaranka Mikom Schopertet, թողեց մի հերու երկիր գնաց, որովհետև մտածում էր, եթե ինքը ինքնուրույն ապրի, ինքնա գլուխ ինչ ուզենա անի, իր բոլոր հարցերը կլուծվեն։ Բայց հետաքրքիր էր, որ այդ երկրի մեջ սով սկսեց, սաստիկ սով, և ինքը շռայլությամբ ապրելով ամբողջ ունեցվածքը սպառեց և ինքնագիտակցության եկավ։ Ասեց, ես ինչ եմ անում, եկել եմ հասիր ծանոթներից միջոցով խոզ եմ պահում, խոզի կերածը ուզում եմ ուտեմ, հետև չեն թողնում, և ես մարդը խելացի մի որոշում կայացվեց։ Ասեց, վեր կենամ, գնամ հորս տուն, և նրան ասեմ, հայր, մեղանչեցի երկնքի դեմ ու քո առջև, ես արժանի չեմ քո զավակը ելնելու, ինձ քո ծառաների մեկի նման համարի։ Եվ ես մարդը հանճարեղ բաներ էր սովորել կյանքից, ոչ միայն բերանով խոսել, ապա գործնականում ապրել էր սովորել։ Երբ այդ որոշումը իր սրտի մեջ կայացվեց, վեր կացավ ու եկավ հոր մոտ, և իր մտածածը անկեղծ ուզեց հորը ասի, ես կիսատ մնաց, հայր ասեց, մեղանչեցի երկնքի և քո առջև, այլևս արժանի չեմ քո զավակը կոչվելու։ Հիմա պիտի ասել, որ որոշել էր ասել, գիտես, Սերջան, ես վատ վարվեցի քո հետ, ինձ ծառայի նման ընդունի, բայց հայրը ուրիշ բան ասեց, ասեց, սրան նախկին պատմությանը, շորը հակցրեք, սրա մատին մատանի դրեք, սրա ոտքերին կոշիկներ հակցրեք, պարարդ եզը մորթենք, չեպանենք, ուրախանանք, որովհետև իմ տղան կորած էր, գտնվեց, մեր ռաս էր, կենթանացավ։ Մենք բոլորս էստեղ նստածներից մեծ մասը ես ուխտը արել ենք Աստծո հետ։ Բա հետո, այդ ուխտը անելուց հետո ինչ պետք է անենք։ Ես 100% վստահ եմ, որ ես տղեն ծառայի նման ապրեց իր տանը, չնայած իր ունեցած մեծ դիրքին։ Աստվածաշունչը նույն հորդորն է մեզանում, սիրելի եղբայրներ և քույրեր։ Նրա համար այսօր եկեղեցին մեզ համար դրել է մի կիրակի, որի անունը մենք անվանում ենք տնտեսի կիրակի։ Աստված մեզ ցույց է տալիս, որ մեզնից յուրաքանչյուրը տնտեսություն ունի վարելու, և դրա պատճառը, մեղավորը Գարբաչովը կամ Ստալինը չի, մենք ենք, մենք ամենաշատ հեշտ է ինչնը, սրա նրան մեղավոր կհանենք, այս կուսակցությանը է ղեկավարությանը, մենք մեզ կարդարացնենք, կարող է շատ հարցերում մենք ճիշտ ենք սրան նրան մեղադրելով, բայց Աստվածաշունչը մեզ ուրիշ բանը սովորացնում։ Ես ուսում եմ իրար հետ այս նյութը կարդանք, և չգիտես ինչի, այս օրը, այս նյութի հետ, եկեղեցին Եփեսացից ու Ուղերձից ա մեզ կարդում, որտեղ սովորեցնում է տնտեսությունը վարելու հիմնական օրենքները։ Երեկ մեր դիմացի հարևանը, որ 80-ն անցել մահացավ, երեկ չի առաջ օրը, մարդա մերը լա, կինը
80-նաց մարդ էր, կինն էլ 80-նաց էր, օգնություն կանչեցին և հարևանները ջեման էլ մի անգամից գնացին դրաստուն, հա? Ինչ եք կարծում, ինչ, այդ երկուսն էին ապրում տանը, ամեն բան կոկիկ էր տունը, սիրտը անգնել էր ու ընգեմ մահացել էր, մտան այդ մարդու տուն, բակից սկսած մինչև տան բոլոր ուջախները, անկյունները մաքուր էին, սա տնտեսություն էր, այս մարդուն աստծուց հանձնված տնտեսություն և սրանք այս տնտեսությունը լավ էին պարում. Սա շատ կարևոր բան է, երբ որ մենք հավատում ենք, որ Աստված մեր արած ամեն բանը նայումա տեսնում, մեր խոսացած խոսքերը տեսնումա, ու մենք վատ բաներ ենք խոսում, անում, խորհում, մենք դրանով ցույց ենք տալի, որ Աստծուն չենք հավատում. Մեր հավատը փուչ և դատարկ է. Ուրեմն, Աստվածաշունչը պատմում է մի տնտեսության մասին. Ես ես առակը երկար տարիներ չեմ հասկացել, բայց մի օր մեր ընկերներով որոշեցինք դրել առնենք, 5 հոգի ենք, թե 4 ենք կարծում, թե 5, վերջը, գնացինք օրինավոր փողերը մուծեցինք, որ դրել առնենք, պահեստապետն ասում է, դրել չկա, ասում է, հետ է, ասում է, թե գնա վերցրել, ես մեր ղեկավարը, բրիգադավարը գնաց, դատ մարդուց ասեց, ես մարդ է, ինչ ասում, ախր ինչ-որ լեզվի ախոսում չեմ հասկանում, ասմ ախպեր, դու պոտի 5 հատ դրել վերցնես, չէ, է 5 հատ ես գրել, դու պոտի գրես 6 հատի փողը մուծես, գաս 5 հատը վերցնես, ես մարդ եմ կտա, ճիշտ ես մարդ է, ես տնտեսը նույնը էր արել, ոտև իրանից գանգատ էր եղել, այդ մարդիկ, որ եկել էին ցորեն ձեզ բան տանել, գանգատվել են, ես ինչ անում, մեր վրա 100-ը գրում, 70-ը տալի, ճիշտ մեր պահեստապետի նման խելացի մարդ էր, ուզում եմ այդ տեղը կարդամ, որ դուք տեսնեք, թե ինչ ասում, իր աշակերտներին էլ ասեց, մի հարուստ մարդ կար, որ տնտես ուներ, նրա վրա գանգատ եղավ իրեն, որպես թե իր ունեցածը փչացնում է, ուստի կանչեց նրան ու ասեց, ինչ է այս, որ քեզ համար կլսեմ, քու տնտեսությանս հաշիվը տուր, որովհետև չես կարող տնտես լինել, տնտեսը իր մտքի մեջ ասեց, ինչ անեմ, որովհետև իմ տերս տնտեսությունը ինձնից կառնի, հողագործություն չեմ կարող անել, մուրալու ամաչում եմ, գիտեմ ինչ պիտի անեմ, որպեսի երբ իմ տնտեսությունես համվեմ, ինձ իրենց տունը ընդունեն, իր տիրոջ պարտականները մեկիկ-մեկիկ իրեն կանչելով ասեց, դու իմ տիրոջը սպորտ չապ պարտք ունես, նա էլ ասեց 100 մարդ ձեզ, նրան ասեց, գիրը դար շուտով նստի 50 կրի, ուրեմն սրա կեսը ցալանել էր ինքը, պատկերացնում եք, հետո մյուսին ասեց, դու որչապ պարտք ունես, նա ասեց 100 քորդ ծորեն, նա ասեց, գիրը տար գրի 80, տերը անիրավ տնտեսին գովեց, որ խելացիությունով վարվեց, ոտև այս աշխարի որդիները իրենց ցեղի մեջ լուսով որդիներից ավելի խելացի են, ես էլ ձեզ եմ ասում, արին անիրավ մամոնայից ձեզ բարեկամներ արեք, որպեսի երբ անիկա պակսին ձեզ հավիտենական բնակարանների մեջ ընդունեն, նա որ քիչ բանի մեջ հավատարիմ է, շատի մեջ էլ հավատարիմ կլինի, նա որ քչի մեջ անիրավ է, շատի մեջ էլ անիրավ կլինի, ուստի եթե անիրավ մամոնայի մեջ հավատարիմ չլնեք, ճշմարիտ հարստությունը ով պիտի հավատացնի ձեզ, եթե օտարի բանի մեջ հավատարիմ չլինեք, ձերը ով պիտի տա ձեզ, մի ծառա չի կարող 2 տերերի ծառայություն ունենալ, որովհետև կամ մեկին պիտի ատի, մյուսին սիրի, կամ մեկին պիտի հարի, մյուսին արհամարի, չեք կարող ծառայել Աստծուն և հարստությանը, այս մարդը իր համար ապրում էր,
Ինա քելքին իրան ինքը ֆրստում էր, խաղում էր, բայց մի օր իրա տերը կանչեց եւ ասեց՝ «Տուր տնտեսությանդ հաշիվը»։ Երեք չի առաջ օրը մեր հարևանին տերը կանչեց, ասեց՝ «Տուր տնտեսությանդ հաշիվը»։ Մեզից ամեն մեկին տերը պիտի կանչի մի օր։ Մեր չսպասված ժամին պիտի ասի՝ «Տուր տնտեսությանդ հաշիվը»։ Որն է մեր տնտեսությունը, որի հաշիվը մենք պետք է տանք Աստծուն։ Սա շատ լուրջ հարց է։ Որն է այդ տնտեսությունը։ Առաջինը մեր մարմինն է։ Շատ կարևոր է, թե ինչ է այդ մարմինը։ Մարմինը մենք գիտենք մի քանի մաս ունի։ Առաջինը հողից է վերծրած։ Մեռնելուց այդ մարմինի այդ մասը հողա դառնում։ Մարմինի երկրորդ մասը Աստծուց դրած հոգին է, որ մեր մեջ է։ Այդ հոգին էլ Աստծուն է դառնում։ Մարմինի երրորդ մասը մեր միտքն է, որը կարա ընտրություն անի, իր մեջ կամք էլ ունի։ Ես կարող եմ այս բաժակը քցել, ջարդել, կարող եմ տնել հանգիստ տեղը։ Կամք ունեմ ես։ Այս կամքի բացակայությունը, ներկայությունը, ներգործումը շատեր առհամար։ Եթե կամքս չհերքի, որպեսզի ես այդ գործերն անեմ, Աստված ինձ չի դատի։ Ես կասեմ, իմ կամքս թույլ էր, ուզեցի, գողացա, թալանեցի և այլն։ Դուք չեք կարա Աստծո առջև արդարանալ։ Ընդհանրապես ոչ մի մարմին չի կարող արդարանալ։ Ուրեմն առաջի տնտեսությունը մենք ենք։ Հիմա եկեք կարդանք, տեսնենք այդ տնտեսության բովանդակության համար ինչ ասում Աստծո խոսքը։ Առաջինը մեր այսօրվա հիմնական բնաբանը սա է. Աստված Քրիստոսով ամեն բան բովանդակեց, որպեսզի տնտեսության մեջ ամեն բան բովանդակվի Քրիստոսով։ Մի օր մենք քարոզիչներով հավաքված մասիսում, կարծեմ մոտ 20-30 հոգի ենք, լավ չեմ հիշում թիվը, մենք ասեցինք տարին 1-2 անգամ ամեն կին պետք է իր տունը նայի, տենա ինչը չի օգտագործում, քցի կամ տա ուրիշին։ Եթե մի բանը դու 1-2 տարի չես օգտագործել, 3-4 տարի չես օգտագործել, ինչ ես պահում տունը։ Բայց խոսեցինք բան, մեր տան մեջ պետք է ամեն բան բովանդակվի Քրիստոսով։ Մյուս քարոզին ուշացումով գնացինք, քույրերից մեկը ասեց, ինչ ես ուշացել, չէի դիմանում, ուզում էի քեզ շուտ տենայի պատմեի։ Ինչ եղը, ասեց, 2 մեծ բան թափել են, ես իմացա մեշով, ասեցի, ինչ, ասեց, 2 կուշետ կա ախմախ բաներ, տարիներով պահել եմ, ոչ մի անգամ չեմ օգտագործել, թափեցի գնացի։ Ես մտածեցի, այս քույրը 2 կուշետ կա ավելորդ ախմախ բաներ պահել է, ասել է, մի օր պետք կգա, 10-20 տարի պահել է, և մի օր ախնացել է, որ իր տնտեսությունը իրանը չի տինդեղ, ամեն ինչ Քրիստոսով բովանդակվի, ինչ ես պահել։ Եվ ես կինը արթնացել էր, ինչքան թորներ ունի, այդրանց շորերը, բաները, որ չեն հաղթրել, արդեն վրներով չի եղել, պետք է քցեն, վերցրեն, դրե, իրա շորերը, 30 տարվա շորեր, հավաքել է էլի, տենց գիտեք, որ հավաքես, ինչ ասես, կարաս հավաքես։ Եվ մենք մի քայլ, որ անում ենք Քրիստոսով, մնացած քայլերը ինքն իրան ստացվում են։ Այսօր մենք ուզում ենք դրա մասին իրար հետ անկեղծ խոսենք։ Ես դարձեմ եկել Քրիստոսով, դրանից հետո ինչ պետք է անեմ։ Ես հավատացել եմ, որ Քրիստոսը Աստվածը մարմնով հայտնված, ծունկ եմ եկել խոստովանել եմ, ասել եմ, իմ Տեր, իմ Աստված,
դու իմ տերն ես, իմ աստվածը, նրանից հետո ինչ պետք է անեմ, նրանից հետո պիտի աշխատեմ, որպեսի կյանքիս ամեն բնագավառը Քրիստոսով բովանդակվի։ Եփեսացի 4-րդ գլուխը, հանուն հոր, եւ որդ ոե փոքրուն սրբո ամեն։ Ուստի ասում եմ ձեզ տիրոջմով ու վկայում, որ դուք այլևս այնպես չքայլեք, ինչպես ուրիշ հեթանոսները կքայլեն իրենց մտքի ունայնության մեջ, որոնց իմացականությունը խավարած է, օտարացած են Աստծո կյանքից, իրենց մեջ եղած տգիտության պատճառով, իրենց սրտի կուրության համար։ Առաջինը ինչա տնտեսության մեջ Քրիստոսով բովանդակվելը։ Ասում է դուք ուրիշների նման մի քայլեք։ Այս վերջերս միքին շատ հետաքրքիր մի հոդված էր գրել։ Ասում է մեր հասարակությունը գնում է դեպի ընտանիքները քայքայելու։ Բայց այդ ընտանիքը չգիտի իրան, որ քայքայում են, տեղը ինչ են սարքելու։ Չգիտեն։ Սրանից ասում է վախեցած որոշ պահպանում են ընտանիքի հաստատությունը։ Մենք մոդաների, ֆիլմերի, հեռուստատեսության ազդեցության տակ ընկած այս աշխարհի օրենքներով քայլում ենք։ Բայց Աստծո խոսքը ասում է, ոչ մի անգամ այդպես մի քայլեք, այդպես մի ընթացեք, դադարեցրեք ձեր գործնեությունը այս աշխարհի ընթացքի համեմատ, ինչպես հեթանոսներն են քայլում։ Հեթանոսների նման մի վազեք, հեթանոսների նման մի քայլեք։ Ինչ եղել, նրանց իմացականությունը խավարացած է, օտար են Աստծո կյանքից, նրանց համար խորթ մի բան է Աստծո կյանքը։ Սա շատ լուրջ հարց է։ Մենք այսօր մեծ մասս գոնե եղբարակցության անդամները, եկեղեցի ամեն օր հաճախող քրիստոնյաները անընդհատ հաղորդություն ենք վերցնում։ Մեր մարմնի մեջ հայտնվում է ուրիշը, Քրիստոսը։ Մեր արյան մեջ սկսում է հոսել ուրիշի արյունը, Քրիստոսի արյունը։ Եվ մենք Քրիստոսի կյանքով չենք ապրում, ասի շատ ված բան է։ Այս նշանակում է մեր սիրտը երբեքված է, մեր միտքը խավարած է։ Լսեք ինչ անում, մտքի խավարելը մարդուն տանում է անզգա լինելով։ Լսեք անզգայություն, արդեն խիղճ է, այլևս մարդու չի կարողանում խոսել այդ մարդու հետ, սիրված բան է։ Խղճի միջոցով Աստծո չգրված և գրված օրենքը խոսում է մեր հետ։ Այդ մարդիկ կարողացել են լրացնել Աստծո ձայնը իրենց մեջ։ Մի բան պատմեմ, այսօր սաղդ տեսակ։ Ես որ նստած էի, որ միայն դու ես արժանի երգում եք, մեկը մեջից ասեց, քիչ եք այդ երգը ուզում երկրորդ անգամ կանգնած երգեք։ Ես երկու բան ունեի, առաջինը պտի ասե այն արդեն մի հատ երկինք էլի հերիքա, չէ։ Երկրորդ պտի այդ ձայնին լսեի, ես հավատում եմ, որ ես եթե մի անգամ լսում ես այդ ձայնին, Աստված հաջորդ բանն է քեզ հուշում, եթե մի անգամ սսկացնում ես այդ ձայնին, էլ սկսում է երկար ժամանակ չխոսել։ Երբեմն ավետարանը նույնիսկ կարդալուց մի ձայն քեզ ասում է, ահոթի, դու ասում ես հեսա կարդամ, վերջացնեմ, կահոթեմ, շատ սխալ, միտքդ ինչը խավարած է, դու դի լսես, Սատանան քեզ չի կարա ասի ահոթին, եսի Աստծո խոսքն է, ավետարանի հետ բռնում Աստծո կամքն է, որ դու հենց այդ պահին ահոթես։ Անցյալ օրը քույրերից մեկն ասեց, ոնց որ թե ինչ-որ ձայն լսեցի, որ ինձ ասում էր Համլետի համար աղոտ կարա, վերա կացի աղոտ կարա, ինչ ա եղել այդ պահին, ով գիտի, մեզ ինձ ոչ չգիտի, Աստված իրա եկեղեցին ա սարքում, որ մենք չենք կարող երևակայել, թե ոնց, ինքն ա շինողը, ինքն ա կերտողը, ինքն ա կազմակերպողը։
Ասման նրանք ամեն կերպ պխտություն գործելու սովորեցին։ Ես հիշում եմ, որ երբ որ քնանի քամակները սկսին բացել, 65 թիվն էր 70 թվերի մոտերքը, 65 կարծեմ 64, ես երրորդ մասում փրկեցում էին այդ աղջիկներին։ Եվ ամոթ էր, միշտ էլ աղջիկները կարճ են ակել, սրանք կարճ էին ակնում, չէ ման, հիշում եք, թե չէ, թվերին, որ մի քիչ ուտելիքը սկսեց հացի հերթը վերացել էր, շաքարի կարակի հերթերը վերացան, հենց վերացան, ժողովուրդը սկսեց քամակները բացել, ներքնաշորերը ցույց տալ եւ այլն։ Եվ հետագայում ամոթ էր արդեն կարճ չհակնելը։ Այսինքն չարը տարածքներ էր գրանում, օր-օր գրանում էր։ Տեսեք ինչ ասում, այս պխտություն գործողներին, բայց դուք այսպես չսովորեցիք Քրիստոսը, թեև նրա վրայով լսել եք, նրանից սովորել եք, թե ճշմարտությունը Հիսուսն է։ Ուրեմն, ճշմարտությունը ինչ-որ գաղափարների ժողովածու չի, որ փիլիսոփաներից մեկը ասի, «Էսի ա ճիշտ, ենի ա ճիշտ», մենք էլ հեռուստացույցով լսենք, զմայլվենք այդ մարդու ափր-թփր դուստվածը։ Ես ես մի հատ ուրիշ կատաստրոֆալ ասեմ, այսօր հեռուստացույցով չայլ աղջիկը մի ժամ խոսում է, ինչ ա խոսում, չայլ տղա նստել ա սիրուն հագնվել ա, խոսում ա ժամերով։ Դուք պատկերացնում եք դրան լսած մարդիկ 5-10 տարետո ինչ են ըննելու։ Դեբիլ, մենք դեբիլանալու են, եսի հեշ չկասկացեք, և սրա հետևակները շատ ծանր ալնելու մեր համար։ Բայց ասում է, դու կտես բան չեք լսե Աստծո խոսքից, դու կտես բան չեք սովորե, ոտև ճշմարտությունը փիլիսոփայական ընկալում չի, ճշմարտությունը Քրիստոսն ա, փառք Քրիստոսին, որ ինքը չի թողել մարդկային իմաստությունը համարվի ճշմարտություն, հապա ինքնը ճշմարտությունը։ Եվ առաքյալը մեզ աշխատում է այս նորոգման տնտեսությունը վարելու կյանքի մեջ մի հետաքրքիր բան, մենք հիշենք, ամեն մարդ, ամեն պահ կարող Աստված կանգնի և ասի, տուր տնտեսությանդ հաշիվը, եր բոլոր հաշիվները մենք պտի Աստծուն տան։ Տեսեք, ինչ էր անում, միտքը խավարել էր, հա, հեթանոսների նման, միտքը, որ խավարում է, արդեն կամքը կարա հիմար-հիմար բաներ անի։ Դուք դրա համար պետք է ձեր վրայից հանեք ձեր առաջվա վարմունք ունեցող հին մարդը, որ խաբեբած ցանկություններով ապականված է։ Տեսեք, մարդկա ասում ես, ինչ ես այդպես անում, ասում ա խասյաց է սա, չէ, ասում ենք, հա, այդ ասում ա հանի քծենքում, դրա համար ես դարձեքի, դրա համար ես Հիսուսին ուտում, դրա համար ես աղոտ քանում, աստվածաշունչ լսում, և ասում ա դուք այդ հին բաները խասյաց սովորություն մի կողմ թողեք, ձեր մտքով ու հոգիով նորոգվեք։ Ինչ բանա միտքը աշխարում, տեսեք, այն օրը ձեզ պատմեցի սքանչելի բանը ծիծեռնակի մեկ էլ արագիլի մասին, ծիծեռնակը բույն ա սարքում, բան էր, ինչ որ չգիտեմ ինչից ա, թքում ա, ինչ անում չգիտեմ, լավ չգիտեմ, կպցնում ա դրանք իրար, հետո ուզում ես ճարտես, չես կարում, բույն ա սարքում, արագիլն էլ ինչ անում, ծառի ամենաբարձր տեղը փայտի կտորներ ա բերում, բույն ա սարքում, ոնց ա կպցնում, չի կպցնում, ես քանդել եմ, չի կպնում, բայց քամին քշում ա, չի տանում, ուրեմն Աստված սրանց հանճար ա տվել այդ բանը անելու։ Դուք միլիոն տարի դաստիարակեք ծիծեռնակին, որ փայտից տուն սարքի, չի կարա, միլիոն տարի դաստիարակեք արագիլին, որ ծիծեռնակի նման բույն սարքի, չի կարա, ինչի համար, որտեվ այդ բանը վնաս է կոչվում, Աստված այդ բանն ա դրել սրանց մեջ ու անում են, բայց մարդը այդպես չի, Աստված մարդուն միտք ա տվել, որ աշխարհում ոչ մի ստեղծագործություն չունի։ Եվ հիմա ասում է, մտքով նորոգվեք, ինչ ա նշանակում մտքով նորոգվելը։
Երբ որ մենք ուզեցինք մեր տունը վերանորոգենք, մի վարպետ կանչեցինք որպես խորհուրդը։ Ասեց, ախպեր, ձեր տունը, մեր հարևանի տունն ենք առել, ասեց, Վարյան, չկա ռեմոնտ անեք, այս աղբի հոտը մնալյան մեջ է, ասենք ինչ անեք, ասեց, ինչ պտի քանդեք, քանդեք, մի երկու ամիս լուսամուտ դուր բաց թողեք, լսում ես, պտի քանդելիքը քանդես, հետո, Դե, լսել եք սաղը, լիքը տոննաներով գիտեք, ամեն մեկի տունը կար, լծնում էին, մինչև հիմա գիտեք, քաղցկեղացինա մարդու մարմնից դուրս չի գալի, մեր սաղի տունը տենց հին բաներ կար, ու մեկ այդ մարդու ասացը, որ արեցինք, մի քանի ամիս հետո այդ հոտերը կտրվեցին, մենք ուրախացանք, հիմա ասում է, այդ հինը հանելը մի բանը, Սուրբ Պողոսը մեզ ասում է լավ բանը, հինը հանեք, բայց ձեր միտքը պտի վերանորոգվի, թարմանա, գեղեցկանա Քրիստոսի փառքով, ոնց ասա կատարվում, երբ որ ես երաժշտության էի գնում, ինձ նոտաներ էին սովորացնում, դո ռե մի ֆա սո լյա սի դո, Հետո ասում ենք թարս ասեք, թարս ենք ասում, ուղիղ ենք ասում, ենքան էին անում, որ ավտոմատ դառնան։ Բայց դա, ես լավ սովորեցի, բայց հետո որ թնգստում էին, չէի կարեմ ասեմ որնա, ուտև լսողությունս լավը չէր։ Ուրեմն, եթե ես տառերը գիտեմ, բայց չեմ կարեմ կարդամ, ինձ ինչ օգուց։ Մտքով նորոգվել նշանակում է, ինչ որ սովորել ես, դրանք սիրով գործադրես, այս ուսմունքը տարբերվում է փիլիսոփաների ուսմունքից, ես կարամ շատ բան իմանամ, դառնամ փիլիսոփա, բայց քրիստոնյա չես կարա դառնաս, եւ ես ձեզ գաղտիք ասեմ, շատ քարոզիչներ կան, գեղեցիկ սիրուն քարոզում են, այդ քարոզները չեն կատարում, դրանք ձայն տվող պղնձի նման են, ասեմ պապա, խփում ես, ձենատուս գալ, մեջը բան չկա, եվ սրանք փուչ և չնորոգվող բաներ են, ինչի համար, որովհետև մտքի նորոգությունը առաջա գալիս, երբ որ դու անկեղծ սրտով ձեր իմացածը սիրով գործադրում եք, եւ ձեր իմացածը հնարովի գաղափարներ չեն, հապա Աստծո խոսքն է, որը այսօր մենք կարդում ենք։ Երկրորդը ասում է, պետք է անպայման ձեր հոգիով նորոգվեք։ Մենք ուզենք, թե չուզենք, մենք մեղավոր մարդիկ ենք։ Մենք կարող ենք մտածենք, որ այսինչ տեսարանում ես այդքան էլ մեղավոր չէի, բայց մենք մեղավոր ենք։ Եվ այս մեղքի նորոգության, հոգի նորոգության մեջ շատ էական դեր է կատարում, երբ որ մենք մեր մեղքերը անկեղծ խոստովանում ենք, Աստծո հոգին մեր հոգու մեջ եղող պղծությունը, անմաքրությունը սրբում և մաքրումը, սա կոչում է հոգիով նորոգվել։ Հաջորդը, ասում է, սրանք անեք էլ քիչ է, դուք նոր մարդը պիտի ձեր վրա հագնեք, երբ որ մեր տունը, որ մենք այդ հոտերից, կեղտերից, բաներից, ինչ որ թափում էր ազատվեցինք, տունը բնավ վերանորոգած չէր, ինչ անեինք, պտի մենք նոր մի բան անեինք, չէ, ասում է դրա համար այդ խանելը, հին մարդու խասյածը, սովորույթը, ձևերը, ֆասոնները մի կողմ թողնելուց, դուք պտի կարողանաք նորը ձեր վրա հագնեք, այդ նորը հիշեք, Աստծո պատկերով է ստեղծված, արդարությունով, ճշմարիտ սրբությունով է ստեղծված։ Ուրեմն, այս մի քանի օր մի հատ գիրք էի կարդում, մի հատ մարդու պատմությունից, ոնց է եղեռից սաղ մնացել եղեռնի հետ դաժան պայմաններում, ասում է 30 անգամ ավել ինձ ստիպեցին սուտ ասեմ, որ կյանքս փրկվի, ես սուտ չասեցի, ու Աստված իրան պահելը։ Երբ որ սրանց աքսորում են տերձոր, ստիպում են, որ սուտ ասի, որ Յանիկը փրկվի, ասմա չեմ ասի, շատ հետաքրքիր էր,
որ այս մարդը իր արդարությունով, արդար ապրելակերպով Աստծո բարկությունից կարողացավ խուսափել։ Ասում է, այդ նոր մարդը անպայման ի հայտ կգա, եթե դու դրան հակած ես, դու արդար մեկը կլնես և ճշմարիտ սրբությունով կլինես։ Հետևաբար գործնական կյանքում սա ոնց է արտահայտվում։ Սրբությունը մի կողմ ձգեք, տեսեք, պրծավ։ Մի օր մերոնցից մեկը եկավ ինձ խորհուրդ հարցնելու, ասեց, եթե ես ճիշտ ասեմ, ես ինչին կհանեն, եթե սուտ ասեմ, սուտ չեմ ասի քրիստոնյայում, ի՞նչ անեմ։ Ասի, քուրիկ ջան, քո դու ռադիո չես, ասեց, ի՞նչ ես ուզում ասես։ Դու անպայման պիտի մի բան ասես, բաներ մի ասա, սուս մնա, կլի, հա։ Քո դու ռադիո չես, այ մար, կնոք են սխնեն, պատի խոսաս։ Ի՞նչ աղը։ Եթե ես ինչի կյանքը դու պատի ստովը պրգես, ճիշտ ասելով պատի կործ անես, այ բաներ մի ասա, սուս մնա, ձելդ կտրի, դու անպայման խոսաս, հա։ Տեսեք, մենք ինչքան սխալ գաղափար ունենք Աստծո շնչի վրա։ Կամ պտի սուտ ասեմ, կամ պտի ճիշտ ասեմ, կամ պտի վնասեմ, կամ պտի շահեմ, չէ, երրորդը ավելի շատ բզանեմ, լուր մնացեք։ Ինչ լավ է, երբեք չեք տեսել մարդու, որ զղջա իր սուս մնալու համար։ Երբ որ ես նոր էի դարձել, եկել, մարդիկ բաներ էին ասում, ես պատասխանում էի հավատքի բանով, հետո բաներ էին ասում, չէի պատասխանում, լուր էի մնում, գնում էի տուն, ասում է, ինչի ես ինչ բանը չասեցի։ Աստված մի օր իմ սրտից հետ խոսեց, ասում է, խո դու ասող չես, դու սուս մնա, ես կխոսամ, դու լուր մնա, թող Աստված մի քիչ է խոսա։ Մենք շատ քիչ ենք հավատում աղոթքի զորությանը։ Գործնական կյանքում մենք ցույց ենք տալի, որ շատ քիչ ենք հավատում Աստծո զորությանը։ Ուստի սատությունը մի կողմ ձգեք, ճշմարտությունը խոսեք ամեն մեկդ իր ընկերի հետ։ Շատ-շատ դեպքերում, երբ որ մենք պարզ, հստակ, հասարակ ճշմարիտ բաներ խոսեինք, մեր հարաբերությունները, մեր դժվարությունները շատ անգամ հաղթահարած կլինեինք, շատ հեշտ, անկեղծ, մաքուր ճշմարտությունը խոսելով, որովհետև ճշմարտությունը խի խոսենք, որտեղ մենք մեկս մեկ անդամներ ենք, մարդը ինքն իրեն չի խաբում, կարա ուրիշների ներևալու համար խաբի, բայց օրինակ այս ձեռքը ծաղկումը ցավում է, այս ցավը, այս ամբողջ մարմինս գիտի ցավում է, ես ում խաբեմ, կարող է չասեմ ցավում է, բայց ցավում է, ամբողջ ջանս գիտի, աչքերս գիտի, գլուխս գիտի, ոտներս գիտեր, որ ձեռքս ցավում է, այսինքն իրարու մարմին անդամ լինելը ավելի գերատասելի է, քան թե քո հնարած սուտ և փուչ գաղափարները։ Երբ ասում է բարկանակ, մեղ մի գործեք, ավետանը մեզ չի ասում մի բարկացեք, խոմենք փայտ չենք, հայրենք գիտեք դրան, վարունգի թուրքերեն ձեր դրան, սա խոմենք խիար չեք այն մարդը, մենք չեք կարաչու բարկանալ, մենք շատ վատ բաներ ենք տեսնում, բարկությունով լցում ենք, Աստծո խոսքն ասում է, բարկացել ես, ոչինչ, մեղ մի գործի, մի քիչ բլբլիկը պահի։ Ես շատ անգամ այդ մերոնց ասում եմ, բարկացել ես, հա, ոչինչ, գնա ինչ արա, ով այժմ, գնա սառը ջուր խմի, միակ լվացվի, հա, եթե քրիստոնյա ես, պարզ է, լվացելուց մի կարճ աղոտ կանես, բարկությունը կթեթևանա։ Արևը թող ձեր բարկության վրա մայր չմտնի, այսինքն Աստծո փառքը մի մարեք ձեր բարկանալով, սատանային տեղ մի տվեք, տեսեք, երբ ենք մենք սատանային տեղ տալի ըստ Աստծո խոսքի, երբ որ մեր սատերով ուզում ենք առաջ գնանք, մեր քույրերից մեկը ամուսնու հետ բարձություն ուներ, մենք գնացինք իրանց տուն, այս աղջիկը խոսած, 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 այս մարդուն էլ հերթ չէր տալի,
Ես գիտես ինչ ասի, ասի լեզվով ոչ մեկը չի կարացեցում սարքի։ Ինքը իրա շատ խոսելով միտքը արթուներ, ճարպիկեր, մտքով այդ բաներով ուզում էր իրա տունը սարքի, չինի։ Լեզվով բլբլիկով է տուն չէ սարքի։ Քո խոնարհությունը, հեզությունը ու հանգստությունը կար այդ տունը սարքի։ Եվ ասում ա սատանային տեղ մի տվեք։ Երբ որ մենք ազատ մեղք ենք գործում, ոնց որ սատանային հրավեր կան, ենք ասենք արի, արի, բարոկը, ապա ինչ տյանենք սատանային հակառակ պիտի մնանք։ Մի քանի գործնական խորհուրդներ ուզում եմ կարդալ, այն որ գողություն կան էր, այլ թող չգողնա, մանավանդ աղեք գործի պարապելով, իր ձեռքերով աշխատի, որպեսի կարող լինի տալ կարոտ եղողին։ Բնավ ձեր բերդից ապականյալ խոսք թող չելե, ապա ինչ որ լավ է պետք եղած շինության համար, որպեսի լսողներին շնորհ տա։ Աստծո Սուրբ Հոգին մի տրտմեցրեք, որով դուք կնքվեցիք փրկության օրվա համար։ Ամեն դառնություն, բարկություն, աղախակ ու հայհոյություն վերցվի ձեզմից իրենց չարություններով մեկտեղ։ Ուրեմն տոնտեսի առակի մեջ մի հետաքրքիր կետ կար, որ ես ուզում եմ վերջում, ամենավերջում շեշտեմ։ Ասում ա, Աստված իրա բերանով պատմում ա մի պատմություն։ Ասում ա, հլը աշխարհում չի եղել մարդ, որ միաժամանակ երկու տիրոջ ծառայի։ Մի տերը Աստված ա, մի տերը մամոնա։ Մենք ուզենք չուզենք փող ենք ստանում։ Մի մասս թոշակ ա ստանում, մի մասս աշխատավար, մի մասը նվերով ա ապրում, մի մասը շատ բաներ ապրում և այլն։ Բայց բաներ կա, որ անիրավ մամոնան կարա մեր վրա ղեկավարի, ոնց, եթե իմ ստացած այդ լումաներից 10 լումա եմ ստանում, մի լուման չեմ տալի ավետարանի գործի համար, ես աստծուն թալանում եմ։ Ուրեմն փողի հարցը, դրամի հարցը մեր մեջ մեկընդ միշտ պիտի վերջանա ու գնա։ Ես ձեզ պատմել եմ, մի հատ էլ այդ դեպքը պատմեմ։ Ես ձեզ փոքր ռոճիկները ես տանում, յոլա են գնում, յոլ չգիտեմ միտքս ինչ մտա, ասեցի, որ մեծ գումար ստանամ, կեսը կտամ եղբարակցությանը, ես չգիտեմ, որ ձեզ փողերտի ստանամ, մեկի համար գործ է արել, այս մարդը ինչ շատ փոքր գումարներ էր տվել, հետո գնացեք քունը չէր տարի, ասել էր, այ մարդ, այս մարդը քանի տարի ես գործի վրա աշխատել, մի քանի արդուլար ես տվել, ես ինչ ես անում, վերջը, այս մարդը ասեց ինչ կլնել, ես սխալ եմ քեզ վարձատել, մի չեմ անում, 2-3000 դոլար էր ես տվել, ասեց սխալ եմ այդ փողը տվել, մենք էլ շատ նեղության մեջ ենք։ Ես կռիսությունս բռնեց, հենց փողը անցավ ձեռս, անկես պատմում եմ։ Համարտացնում եմ, ես մարդ 3000 այն ստվել, ես 1500 տամ, ես փող չի մնա, ես չունենք են չգիտեք, ոնց որ դուք եք մենք էլ, ես կառնենք են կառնենք, քանի տարի շոր չեն կառնենք, գոշիկ չեն կառնենք, հենց այդ պահին պտի սաղ առնես, վերջը։ Չեմայի հետ խոսինք, մեր մուրը հանինք այդ փողով, մենք 50%-ը չտվինք, շատ-շատ տվինք, մեզ համարը բան չմնաց, բայց անենց հանգիստ քնեցինք, չթողես մամոնան վրետ իշխի, ինչ-որ աստծուննա տուր, ավետարանչության փողա տուր, հանգիստ խաղաղ ապրի այս աշխարի վրա։ Մի հատ էլ գաղտնիք ասեմ ես մամոնայի մասին, ինքը կամաց մեզ գրավելու խասյաց ունի սովորություն, ինքը մի անգամից չի գրավում, սկզվից 10 կոպեկ, հետո մի ռուբլի, հետո 2 ռուբլի, հետո 3 ռուբլի, մենք շատ լուրջ պտի վերաբերվենք ես տնտեսի առակի մեջ, որտև մի օր Աստված կանգնելու մեզնից ամեն մեկին ասի, դուր տնտեսությանդ հաշիվով։ Մեր արևանին, երեկ չի առաջորը, Աստված կայնեց, ասեց հաշիվը դուր։
ինչ անեմ, որ դու 83 տարեկան ես, հենց հիմա դուր։ Եվ այնպես պիտի քայլենք, ապրենք, մտքով և հոգիով նորոգվելով, մեր մարմինը որպես զոհ Աստծուն ընծայելով, որպեսի ամեն վայրկյան, ամեն ժոպե կարողանանք հստակ մեր հաշիվը ներկայացնենք Տիրոջը։ Ավարտելուց այս գեղեցիկ խոսքերը, որ լսում եք, դրա մասին էլ մի բան պատմեմ։ Պատկերացրեք, գնացել ենք երկինք, տեսնելու եք Համլետը դժոխք կա գնում, ինչի այմարդ ասում է, այդ բաները, որ ասում է, բախի չէիր անում, խոսալը չի կարևոր Աստծո առաջ, հապա այդ գիտելիքները, միտքը, մտքիդ մեջ եղածը, Աստծո խոսքով ապրածը, սիրով գործադրելն է, որ Աստծուն ընդունելի է։ Բոլորդ ասածից համաձայն եք, չէ՞, ուրեմն եկեք ինձ ապրենք, որ ամեն վարքյան, երբ որ Տերը մեզ կանչի ասի, դուր տնտեսությանդ հաշիվը, բաց ճակատով, հանգիստ սրտով, առանց խշմտանքի հանդիմանությամբ կանգնենք Տիրոջ առջև, մեր կյանքի մեջ սատանային հակառակ մնալով։ Տերը թող ամենքիս օրհնի,